Հայտնություն 4:11-ը ավարտվում է Աստծուն ուղղված գովերգով. «Արժանի ես, Տեր, որ առնես փառքը և պատիվը և զորությունը, որ դու ստեղծեցիր ամեն բաները, և քո կամենալովը կան և ստեղծվեցան»։ Այսպիսով, մենք պետք է սովորենք ուշադրությամբ գովաբանել Աստծուն։ Որոշ մարդիկ պարզապես տխուր «շնորհակալություն» են ասում։ Ոչ, դուք պետք է ասեք՝ «Շնորհակալություն, Տեր, այն ամեն ինչի համար, ինչ դու արել ես իմ կյանքում, որովհետև դու արժանի ես ստանալու փառք, պատիվ և զորություն, որովհետև դու ստեղծել ես ամեն ինչ։ Սնունդը, որը ես օգտագործում եմ իմ մարմինը պահպանելու համար, թթվածինը, որը ես շնչում եմ, և այլ շատ բաներ»։ Եկեք գովաբանենք մեր Աստծուն՝ հիմնվելով մեր կարդացած խոսքերի վրա։ Աղոթենք. Տեր, դու արժանի ես փառքի և գովեստի, որովհետև դու մեզ ստեղծել ես քո պատկերով, քո նմանությունով։ Աստված իմ, մենք հիմա երկրպագում ենք քեզ և շնորհակալ ենք, որ ստեղծել ես մեզ և պահպանել, ինչպես որ շարունակելու ես անել Հիսուս Քրիստոսի անունով։ Աստված օրհնի քեզ և տա բազմազան հաղթանակներ։ Ամեն։